Այս տարի առաջին անգամ դիմորդները հնարավորություն ունեցան բուհնդունվելու համար միասնական քննություններին մասնակցել երկու անգամ։ Առաջին ձմեռային փուլն արդեն կայացել է։ Միասնական քննությունները կազմակերպվել էր 29 քննական կենտրոններում։ Հայտագրվել էր 6856 դիմորդ, բայց եթե հայտագրվել է այդքան դիմորդ, դա չի նշանակում մենք ունեցել ենք այդքան քննություն։ Դիմորդներ ունենք, որոնք հանձնել են երկու միասնական քննություններ։ 10817 դիմորդ մասնակցել է քննության առաջին փուլին։ Բացականների թիվն ի զարմանս Կարոն Ասիբյանի այնքան էլ մեծ չի եղել։ Ընդհանրապես 226 հոգի է բացակայել 10817 քննություն դիմորդից, և այդ բացականների 50-ը Արցախի հանրապետության դիմորդներ էին, որոնք հնարավորություն չեն ունեցել մասնակցել Գորիսում կազմակերպվող միասնական քննություններին։ 31 հերացված քննությունն ընդհատած երկու դիմորդ է եղել։ Արտագրողների բացահայտման պրակտիկա արդեն կա։ Այս առումով ձմեռային քննաշրջանը նպաստավոր էր օրինազանցների համար։ Ամառային քննությունների ժամանակ շատ հնարավոր է լինում, որովհետև երեխաները հագնում են ամառային հագուստներ և ամեն ինչ երևում էր։ Եթե իհարկե Արարատյան դաշտում մի քիչ բացեմ, երեխաները գալիս են երկար թևերով, շապիկով, կոճկած լրիվ, արդեն ինչ-որ բան մենք սկսում ենք կանխազ գալ, բայց ձմեռային քննության, ձմեռային քննաշրջանի ընթացքում ընդհակառակ երեխաները ոչ թե գալիս են երկար շապիկով, այլ գալիս են վերարկուով, ինչու՞ չէ, նաև բաճկոններով։ Եվ մի հատված, մի խում դիմորդներ իրենց համար փորձության շրջանը, ինչպես կարելի էր օգտվել հեռախոսից կամ էլեկտրոնային այլ սարքերի միջոցով։ Մասնագետների վստահեցմամբ քննական ձմեռային շրջանը դիմորդների համար մեծ օգուտ է, այն հնարավորություն է փորձի ձեռքբերման համար։ Նա զգաց, որ ինքը իր դպրոցում սովորական թեմատիկ գրավոր աշխատանք չի գրում, մտավ այդ քննասենյակի մթնոլորտի մեջ և այդ քայլերը ինքը անցավ, ինչ պետք է անցներ հունիսին, այսինքն միանգամից ճակատագրական չեղավ նրա հունվարյան կամ ձմեռային քննաշրջանի գնահատականները։ Միայն թե արդյունքներն այնքան էլ ոգևորող չեն, նախորդ տարվա հունիսին կազմակերպված միասնական քննությունների արդյունքներն ավելի գոհացուցիչ էին, թերևս պատճառն այն է, որ ծրագրային նյութն ամբողջապես յուրացնել չէին հասցրել։ Ինչպես գիտեք, ամեն շատ դիմորդներ և մասնակիցներ եղել են անգլերեն առարկայի քննություն հանձնողները։ Մասնակցել է 3080 դիմորդ, միջին գնահատականը եղել է 12.9։ Որպես կանոն տարիներ շարունակ անգլերենի քննության միջին գնահատականը միշտ եղել է բարձր, համեմատած հայոց լեզվին։ Հաճելի անակնկալ է եղել, հայոց պատմություն առարկայի միջին գնահատականը 14-ն է, կենսաբանության գնահատականը 13.1, աշխարհագրություն առարկայինը 14.1։ Անգլերենից ստացել են 12.9, բայց դրական միավորի շեմը չեն հաղթահարել անգլերենից 480 դիմորդ, որ կազմում է 15.7%։ Նույն կենսաբանությունը 13.1 միջին միավորներ, բայց 14.3 չեն հաղթահարել դրական շեմը։ Ավելի բացասական մեծ թիվ են կազմում, տեսեք, քիմիայից 37% ստացել են անբավարար գնահատական, ռուսաց լեզվից 29.5% է ստացել անբավարար գնահատական և մաթեմատիկայից 27.5%։ Կարոն Ասիբյանի հավաստմամբ դիմորդների հիմնական մասը հունիսին նորից կդիմի։ Ակնկալվում է նախորդ տարվա հունիսի համեմատ առավել բարձր արդյունքներ։ Արցախցի դիմորդների համար ևս կկազմակերպվի երկու փուլ։ Եթե առաջիկայում ճանապարհը չբացվեց, ապա հնարավորություն կստեղծվի տեղում կազմակերպել քննությունները։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։